Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես այստեղ եմ նախ Մխիթար Հայրապետյանին շնորհակալություն հայտնելու բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնում իր գործունեության համար եւ ներկայացնելու Դավիթ Թադևոսյանին որպես բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար։ Տեխնոլոգիաների ոլորտը իհարկե արդեն բավական երկար ժամանակ Հայաստանում շատ էական զարգացումներ է ունենում, բայց պիտի ասեմ նաեւ, որ վերջին մեկ տարվա զարգացումները Հայաստանի համար հատկապես նշանակալի են, որովհետև մենք հիմա արդեն ավելի ու ավելի լիարժեք եւ լիաթոք նորագույն տեխնոլոգիաների եւ արհեստական բանականության հետ առնչվելու հնարավորություն ունենք։ Իհարկե մեծ աշխատանք է արված Հայաստանում, հիմա արդեն գործում է ենթակառուցվածք, որը ընդամենը տարիներ առաջ կարող էր թվալ դժվար իրագործելի։ Ուզում եմ հիշատակել Երևանի պետական համալսարանի սուպեր համակարգչային կենտրոնը, Elevate ընկերության արհեստական բանականության գործարանը, Firebird ընկերությունն է պատրաստվում այս շաբաթ արդեն բացել արհեստական բանականության գործարանը, եւ իհարկե տեխնոլոգիաների հետ համահունչ քայլերը մեր կարևորագույն խնդիրներից մեկն է, բայց այս առումով մենք պետք է նաև ուշադիր լինենք եւ հաղորդակից լինենք այն գլոբալ բանավեճերին, որը տեղի է ունենում տեխնոլոգիաների առնչությամբ, այն տրամաբանությամբ, որ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի տեխնոլոգիաների ներդրումը ոչ թե պակասեցնի մարդկանց աշխատելու եւ վաստակելու հնարավորությունը, այլ ընդհակառակը հնարավորինս ավելի հեշտ եւ արդյունավետ դարձնի այդ։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ մենք բավականին հագեցած օրակարգ ունենք տեխնոլոգիաների ոլորտում, իհարկե բարձր տեխնոլոգիական արդյունաբերության պատասխանատվության ոլորտը մի փոքր ավելի լայն է, քան հենց անունից առաջի տպավորությունը ստանում ենք։ Այստեղ իհարկե կան շատ լուրջ եւ տևական խնդիրներ, որոնք էլի կառավարման, պլանավորման եւ որոշումներ կայացնելու անհրաժեշտություն են առաջացնում, բայց սա առաջիկա աշխատանքային օրակարգ է, որը մենք կքննարկենք կառավարության ծրագրի նախագծի քննարկման եւ ընդունման համատեքստում։ Հիմա ուզում եմ կրկին Մխիթար Հայրապետյանին շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար եւ խոսքը փոխանցել նրան։ Շնորհակալ եմ մեծարգո պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հատկապես տարիներ առաջ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնում ինձ նշանակելու համար։ Ես դա անցալել եւ անցալում եմ որպես բացառիկ հնարավորություն պետությանը ծառայելու։ Իհարկե վերջին տասնամյակների կամ գուցե ավելի երկար ժամանակահատվածում ժողովրդին ծառայել, պետությանը ծառայել ձևակերպումները հատկապես բաժակաճառային կարող էին ընկալվել եւ խիստ պաթետիկ, բայց ես կարող եմ ասել, որ այդպիսին է եղել իմ վերաբերմունքը 2.5 տարիների իմ պաշտոնավարմանը։ Ես այդ գիտակցմամբ եմ եկել աշխատանքի, որ ինձ տրված է բացառիկ հնարավորություն իսկապես իմ ծառայությունը բերելու մեր պետությանը։ Եվ ես հատկապես դրա համար ուզում եմ շնորհակալությունը հայտնել ձեզ։ Պարոն Թադևոսյանի հետ մենք աշխատանքային փորձ ունենք։ Պարոն Թադևոսյան, գիտեք, որ չափ եմ ձեզ գնահատում եւ մարդկայնորեն եւ մասնագիտական առումով։ Եվ ես նաև շնորհակալ եմ, որ ժամանակին դուք միացաք մեր թիմին, դարձաք մեր թիմի մասնիկը եւ բնականաբար նաև դա է, որ ել ավելի ինձ լավատեսություն եմ ներշնչում, որ դուք հաջողելու եք։ Իսկ ես շատ եմ ուզում, որ դուք հաջողեք։ Ես իմ մտքով, իմ սրտով ուզում եմ դա։ Եվ ես դա ուզում եմ եւ մեր պետության համար, եւ կառավարության իմ քաղաքական թիմի համար, եւ բտանախարարության թիմի համար եւ բնականաբար անձնապես ձեզ համար եւ դուք պիտի վստահ լինեք, որ ձեր եւ ձեր առաջնորդության բտանախարարության նոր թիմի համար ես 24/7 հասանելի եմ եւ դուք դա գիտեք։ Ես պատրաստ եմ իմ համեստագույն
գիտելիքներ եւ փորձառությունը տալ այնքան, որքան որ դուք դրա կարիքը կզգաք։ Երբևէ ապագայում, այնպես որ ձեզ ամբողջ սրտով հաջողություն եմ մաղթում ես կարևոր առաքելության մեջ եւ անվարչապետ ձեր աննախար ձեր թույլտվությամբ իհարկե ուզում եմ գործընկերների շնորհակալություն հայտնել։ Շատ խոսքեր չկան ասելու։ Շնորհակալ եմ, գնահատում եմ։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան, ձեր պատրաստակամության, կամեցողության եւ դրական ուղերձների համար։ Այժմ խոսքը փոխանցում եմ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության վրանշանակ նախարար Դավիթ Թադևոսյանին համեցեք։ Մեծարգո պարոն վարչապետ, նախ եւ առաջ անշապ շնորհակալ եմ այս բարձր վստահության եւ այս ունիկալ հնարավորության համար։ Կիսում եմ պարոն Հայրապետյանի մոտեցումը, սա իրոք ծառայություն է եւ ես այս պաշտոնը ստանձնում եմ քաջ գիտակցելով, որ ամեն ինչ ունի սկիզբ եւ ամեն ինչ ունի ավարտ։ Եվ ես փորձելու եմ կիրառել մաքսիմալ ջանքերը ավարտի ժամանակ հետ նայելուց ձեր հետ համատեղ հպարտությամբ եւ լիաթոք կատարված աշխատանքի զգացումով թողնելու այս պաշտոնը հաջորդ նախարարին։ Մեկ անգամ եւս անչափ շնորհակալ եմ վստահության համար։ Պարոն Հայրապետյան, ձեզ արդեն կարող եմ ասել իմ գործընկերների անունից անչափ շնորհակալ եմ հարուստ եւ համակարգված ժառանգություն թողնելու համար։ Ես զգացել եմ եւ զգում եմ, որ եկել եմ ոլորտ, որը կայացած է, անելու շատ գործ կա, բայց դուք նաեւ այնպիսի ազդակ եք հաղորդել, որ այդ իներցիան ինձ շատ օգնելու է։ Անչափ շնորհակալ եմ ձեր ընկերության, գործընկերության եւ համոզված եմ սա վերջը չի, սա նորի սկիզբն է։ Եվ իմ համար եւ ձեր համար։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, հաջողություններ եմ մաղթում։